Բարի առավոտ, իմ շատ սիրելի հեռուստադիտողներ։ Կրկին ու կրկին ձեր հետ ես եմ, պայծառատես Անի Գրիգորյանը, իմ օգտակար խորհուրդներով։ Իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, իմ բարի ու դրական հետևորդներ ջան, ես շատ ուրախ եմ, որ դուք կաք, որ դուք իմ կողքին եք, վստահում ու հավատում եք ինձ։ Ուզում եմ, որ բոլորիդ առավոտները լինեն ուրախ, երջանիկ, բախտավոր։ Ովքեր ինչ նպատակ ունեն, թող որ այս առավոտ կատարվի։ Ովքեր փնտրում են ինչ որ մեկին, թող գտնեն։ Ինչ սպասումներ ունեն, թող այդ սպասումները իրականություն դառնա։ Իմ շատ սիրելի ժողովուրդ, իմ Հայաստան աշխարհ, այսօր ձեզ ասելու եմ մի յուրահատուկ գաղտնիք։ Բոլորս միասին բացելու ենք մի գաղտնիք, թե ինչպես կարելի է անել, որ ընտանիքում ունենանք գումար ու հաջողություն, որը որ ինձ թվում է բոլորիդ շատ կարևոր է։ Շատ հաճախ լսում եմ, որ ասում են՝ թող գումար չլինի, բայց առողջություն լինի։ Ոնց կարա այդպես լինի, կամ թող գումար չլինի, բայց երջանիկ լինենք։ Չի կարող լինել այդպիսի բան։ Գումարը միշտ էլ մարդու կյանքում առաջնային դեր է տանում։ Եթե գումար չունես, չես կարող հագնվես, չես կարող քեզ տեղորյակ կնես, չես կարող բախտավոր ու երջանիկ լինես։ Անընդհատ ընտանիքում կլինեն վեճեր, խնդիրներ ու անհանգստություններ։ Չեմ ասում այնքան շատ գումար, որ այսպես շատ-շատ հարուստ լինել, այլ այնքան գումար, որ կարողանաք գոնե ձեր օրվա սնունդը կարողանաք վաստակեք, ձեր աշխատանքը ձեզ բերի խեր, ղսմատ եւ հաջողություն, ինչպես ասում ենք մեր բարբառով։ Եւ այսօր պետք է ասեմ, թե ինչ կարելի է անել, որ մենք ունենանք հաջողություն։ Մեզանից պահանջվում է, որ մենք ունենանք այսպիսի վասկովի մոմեր, ոսկից պատրաստված։ Իմ սիրելի ժողովուրդ, չգրեք, թե Անի ջան, եկեղեցունը կլինի կամ չէ, չէ, ինչ ասում եմ, այդ կանաչ, բաց երկնագույն ու նորից կանաչ մոմ։ Եւ մեզ հարկավոր է 50 դրամանոց, բայց այդ 50 դրամանոցը պետք է լինի նոր ու փայլուն, որպեսզի մեր հաջողությունը մենք կարողանանք վերականգնենք։ Դրա համար մեզ նաև անհրաժեշտ է մի փոքր ջուր, վերցնում ենք այս ջուրը բաժակի եւ ասում ենք. Տեր Հիսուս Քրիստոս, ոսկին ոսկուն, արծաթն արծաթին, հաջողությունը հաջողությանը, երջանկությանը երջանկություն, իմ ընտանիքում, իմ տուն թող գա անթիվ ու անհամար, երկնքի աստղերի, ծովերի ավազների հատիկների չափ գումար, հաջողություն, երջանկություն, միություն։ Ամեն, ամեն, ամեն։ Եւ յուրաքանչյուր մեր մետաղի վրա շատ փոքր այսպես կաթացնում ենք մեր այս օրհնած ջրից եւ շատ զգուշությամբ վերցնում ենք այս երեք մոմը, մոմերի վրա գրում ենք գրիչով հույս, հավատ եւ սեր։ Կապ չունի, թե որի վրա ինչ ենք գրում։ Եւ այսպես ոլորելով ասում ենք. թող իմ ընտանիքում լինի միշտ հույս, հավատ, սեր, գումար, երջանկություն, հաջողություն, միություն։ Ոնց այս երեք մոմերն այսպես միավորվեցին ու դարձան մեկ, այդպես էլ թող ոսկին, արծաթը, գումարը իմ տանից երբեք ու երբեք չպակասի։ Այնուհետև վառում ենք այս մոմերը եւ յուրաքանչյուր մեր մետաղադրամի վրա, որտեղ գրված է 50 դրամը, այսինքն գրի պահը, կաթացնում ենք 7 կաթիլ այս մոմի կաթոցքը, 7 կաթիլ, սիրելի հետևորդներս։ Այնուհետև այս մոմը դնում ենք, վառվում է ամբողջությամբ, մինչև վառվում վերջանում է, տակի մնացորդը վերցնում ենք, թողնում ենք սառի եւ այս կոպեկները վերցնում, դնում ենք մեր շեմի տակ, դռան շեմի տակ։ Ասենք, եթե այնտեղ շոր է փռված, այդ շորի տակ եւ պահում ամբողջ տարին։ Մի տարի պահելուց հետո կարող ենք այս կոպեկները հանել, գցել հոսող ջուրը եւ նորը սարքել։ Սա շատ փորձված բան է եւ ձեզ յուրաքանչյուրիդ կբերի հաջողություն, գումար, սեր, երջանկություն ու միություն։ Իսկ այն մարդիկ, ովքեր ունեն իմ օգնության կարիքը, կարող են զանգահարել 077 49 48 28 հեռախոսահամարով կամ կարող են զանգահարել 098 80 89 30 հեռախոսահամարին։ Եւ ես, պայծառատես Անի Գրիգորյանս, մեծ սիրով ու ջերմությամբ կօգնեմ ձեզ, կպատասխանեմ ձեր յուրաքանչյուր հարցին։ Ես ձեզ բոլորիդ սիրում եմ, թող բոլորիս հետ լինի հույս, հավատ եւ սեր։